داستان میگن دکم باهم هم حالا تا چنین داون هست کنم بسید که فوتبولیست نر ایراد و چاخ این ایراد گل تاکتون یه منوم هم این گل لینی کرکین هته ویز کتسو من حالا را تا چنین هست کنم این گانزا ساعت نره و رامنا اکتی فوتبولیست نر یه نره Միջոցով են բոլոր գրողները կազմակերպվում եւ Վարդան Բաղդասարյանը եւս զգուշացվում է դեղին կարտով։ Եվ կրկին Վարամ Լոբյանն է։ Ըստ ամենայն ստանդարտները Թբիլիսի կազմում իրացնում է հենց բոլոր ստանդարտները Վարամ Լոբյանը։ Հետ են խարկում, բայց վեց ֆուտբոլիստներ դիրքավորվել են Դուկանային հրապարակում, այ հիմա պետք է Հոխանցում է հետևի դուկանային հրապարակ, այդպես էլ կա, դարպասապար ժամանակին է դուրս գալի, բռունցներով հեռացնում և վտանգավոր հակագրող կարող է լիներ, եթե այժմ սխալվում է պաշտպան, ես Սամվել Պետրոսյանը մեն-մենակ է դուրս գալիս և խփում է Գանձասարի երկրորդ գոլը, Սամվել Պետրոսյանը հաշիվ դարձնում է 2-1, սխալ թույլ տվեցին պաշտպանությունում այժմ ուրիսի ֆուտբոլիստները, չկարողացան հասնել ֆուտբոլիստի հետևից և Սամվել Պետրոսյանը Գանձասարի կազմում թերևս ամենաակտիվ ֆուտբոլիստներից մեկը այսօրվա խաղում կարողանում է դառնալ գոլի հեղինակ։ Հյուրերը հաշվի մեջ առաջ են անցնում։ Գանձասարը մոտ է իր երրորդ հաղթանակին այս մրցաշրջանում։